Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցից տեղափոխել են հակակոռուպցիոն դատարան՝ կալանքի միջնորդության քննությանն մասնակցելու։ Երկրորդ նախագահին ձերբակալել էին երեկ հակակոռուպցիոն կոմիտեում Քոչարյանի ինքնազգացողությունը վատացել էր։ Երկու շաբաթ առաջ նրան սրտի ստենտավորում էին արել։ Բայց դու գիտեք դա ինչի եք անում, որ հետո վերցնեք։ Իբր տակ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին առնչվող քրեական վարույթի շրջանակներում քրեական հետապնդում է սկսվել նաև մեկ ընտանիքի մի քանի անդամների նկատմամբ։ Այս հարցին Ազգային ժողովի ամբիոնից անդրադարձել է Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնեսա Խամոյանը, ուշադրություն հրավիրելով այն հանգամանքին, որ ձերբակալված կանանցից մեկը երեք անչափահաս երեխաների միայնակ մայր է, իսկ նրանց խնամքով զբաղվող բոլոր մերձավոր հարազատները նույնպես զրկված են ազատությունից։ Երեկ մի կնոջ են ձերբակալել, որը երեք անչափահաս երեխաների մայր է, եւ հրաշալի նորություն ունեմ ձեզ համար, տեսակցությունները բաց է, ժողովուրդ։ Այդ կնոջ տեսակցությունները բաց է, բայց մի հատ փոքր խնդիր կա այստեղ։ Այդ կինը ամուսին չունի։ Հիմա հարց եմ տալիս ձեզ, ով պետքա պահի այդ երեխեքին։ Դուք կասեք, տատին թող պահի այդ երեխեքին։ Տատին էլ են կալանավորել։ Կարող եք ասել, մորքուրը թող պահի, մորքուրին էլ են կալանավորել։ Ի դեպ, մորքուրի եւ մոր տեսակցությունները փակել են։ Կասեք, պապին թող պահի, պապին է տնային կալանք են տվել։ Հակակոռուպցիոն կոմիտեն տեղեկացրել է, որ առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման, պաշտոնեական լիազորությունների չարաշահման եւ առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու դեպքերի առթիվ իրականացվող քրեական վարույթով նախօրեին ձերբակալված 6 անձանցից 4-ի, այդ թվում նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի ավագ որդու Սեդրակ Քոչարյանի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Սեդրակ Քոչարյանը կալանավորվել է 2 ամսով։ Մեղադրյալներից եւս մեկի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է տնային կալանքը։ Սերժ Սարգսյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է բացակայելու արգելքը։ ՆՅԶՄ-ի մեր գործընկերներին հայտնել են Հակակոռուպցիոն կոմիտեից։ Ճամբարակից դեպի Վահան գյուղ տանող ճանապարհին 7 զինվորի վրահերթի ենթարկելու դեպքով ձերբակալվել է Զորամասի գումարտակի շտաբի պետը, հայտնել է Արմլուր.am-ը։ Քննչական կոմիտեն ըստ էության հաստատել է ձերբակալման մասին Արմլուրի տեղեկությունը, սակայն չի հստակեցրել, ով է ձերբակալվածը։ Պարզվել է, որ զինվորները Զորամասի ճաշարանում բարձր զրուցել են։ Շտաբի պետը նրանց պատժելու նպատակով որոշել է դեպի Վահան գյուղ տանող ճանապարհին վազեցնել, ինչը օրենքով սահմանված բանակային կանոնակարգում սահմանված չէ։ Իրավապահները ձերբակալելով Զորամասի գումարտակի շտաբի պետին չեն բացառել նրան կալանավորելու համար միջնորդություն ներկայացնել դատարան։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում կայացել է զինված ուժերում ինքնասպանությունների եւ ոչ կանոնադրական հարաբերությունների կանխարգելմանն ուղղված միջգերատեսչական աշխատանքային խմբի անդրանիկ նիստը։ Գործադիրի որոշմամբ ստեղծված նման ձևաչափի հիմնական առաքելությունը բանակում առկա արատավոր երևույթների պատճառների վերհանումն ու դրանց չեզոքացմանն ուղղված համակարգային լուծումների մշակումն է, իր սոցցանցերում հայտնել է Սուրեն Պապիկյանը։ Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավոր Հարություն Հարությունյանը 56 կողմ ձայնով ընտրվել է ԱԺ Եվրոպական ինտեգրման հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ։ Ավելի վաղ հանձնաժողովի նախագահի թեկնածուն նույն խմբակցությունից Արեգա Հովսեփյանն էր, որին իշխող խմբակցությունը դեմ էր քվեարկել։ Հայաստանը չի վատթարացնում հարաբերությունները Ռուսաստանի հետ, այլ շարունակում է ձգտել բարիդրացիության, իսկ հայ տնտեսվարողների դեմ կիրառվող անարդարացի սահմանափակումները հակասում են երկկողմ հարաբերություններին և ԵԱՏՄ կանոններին, հայտարարել է խորհրդարանի ղեկավար Ռուբեն Ռուբինյանը։ Պատասխանելով լրագրողի հարցին, թե ինչու նա չի ընդհատել, երբ Նիկոլ Փաշինյանը այնպիսի արտահայտություններ է արել ԱԺ-ից, որը իրեն սահմանած բարեկրթության նորմերի մեջ չէր մտնում, Ռուբինյանը նշել է. Որովհետև ոչ ոքի ուղիղ չվիրավորեց։ Ընդդիմությանը վիրավորելը ուղիղ Չէ, բայց ոչ մեկին հասցեական վիրավորանք չհասցվեց, դրա համար էլ չընդհատեցի։ Հարգելի գործընկերներ, դուք ասում եք, ասում ա ձեր վեհափառը պիղծ է, բայց դրա դա կոնտեքստում է, չէ՞, ասում ա ձեր վեհափառը, որը Աստծո առաջ ուխտ ա տվել լինել կուսակրոն, կուսակրոն չի եւ հետեւաբար զբաղվում է պղծությամբ, հետեւաբար պիղծ է, դրա ի՞նչն է վիրավորանքը։ Երևանի փաստարկները, թե ռուսական կոնցեսիան իբր խանգարում է Հայաստանին մասնակցել լոգիստիկ նախաձեռնություններին, բացարձակապես չեն համապատասխանում իրականությանը, հայտնել է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Գերատեսչությունը շեշտել է, որ այս առնչությամբ անհրաժեշտ բոլոր պարզաբանումները տրվել են տարբեր մակարդակներով, մինչդեռ հայկական կողմը դժվարանում է հակափաստարկներ ներկայացնել։ ԱԺ-ում Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Երևանը խնդրում է Մոսկվային Հանրապետության երկաթուղիների կառավարման կոնցեսիան վաճառել երրորդ երկրի։ Պատասխանելով այն հարցին, թե ինչ կանի Հայաստանը, եթե ռուսական կողմը մերժի երկաթուղու վերաբերյալ Երևանի առաջարկը, Փաշինյանը նշել էր, որ դա անհնար է։ Երևանի 103 շտապ օգնության ծառայության բժիշկ Արամ Աբրահամյանի հերոսական արարքի կադրերը լայն արձագանք են գտել համացանցում։ Նա, անտեսելով վթարված և գլխիվար շրջված ավտոմեքենայից գազի արտահոսքի և հրդեհի բռնկման իրական վտանգը, վտանգելով սեփական կյանքը, մտել է մեքենայի մեջ և դուրս բերել երեխայի։ Միջադեպը տեղի է ունեցել օգոստոսի 24-ին։ Դավթաշեն վարչական շրջանում իրար են բախվել Nissan և Ford Transit մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով Nissan-ը գլխիվար շրջվել էր։ Նեպալում ավերիչ ջրհեղեղի հետևանքով զոհերի թիվը հասել է 95-ի, իսկ աղետի հասցրած տնտեսական վնասը տեղական իշխանությունների նախնական հաշվարկներով արդեն գերազանցում է 1 միլիարդ դոլարը։ Reuters գործակալության փոխանցմամբ որոնողափրկարարական աշխատանքներում ներգրաված 15 ուղղաթիռների միջոցով առայժմ հաջողվել է փրկել 20 քաղաքացու, սակայն ջրի հզոր հոսքը կարող է տարած լինել շուրջ 1000 մարդու։ Իրավիճակը ծայրահեղ օրհասական է նաև Չինաստանի հետ սահմանին։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Իսրայելը վճռական է տրամադրված Գազայում, Լիբանանում և այլ ուղղություններով հարցերը լուծելու գործում։ אנחנו צריכים לסיים גם את האתגר. Ես ասացի Թրամփին, որ տարբերակներից մեկը իհարկե Իրանի հետ լավ համաձայնության հասնելն է։ Մենք դրան դեմ չենք, բայց ես պարզապես կասկածում եմ, հնարավոր է համաձայնության գալ այլ խմբավորման, այդ վայրենիների հետ։ Ասում եմ ձեզ, նրանց հետ պայմանավորվելն անհնար է, ասել է Նեթանյահուն։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Իսմայել Բաղային հայտարարել է, որ ԱՄՆ-ի գործողությունները վտանգում են համաշխարհային անվտանգությունը և խախտում միջազգային իրավունքի ու ՄԱԿ-ի կանոնադրության հիմնարար սկզբունքները։ Նա խստորեն քննադատել է բանկերին ու կառավարություններին ներկայացվող Վաշինգտոնի վերջնագրերը, շեշտելով, որ ոչ մի արժանապատիվ պետություն չպետք է հանդուրժի կոպիտ ուժի և օրենքի համակարգված խախտումների նորմալացումը։ Որպես օրինակ, նա մատնանշել է Կանադան, որը այժմ իր վրա է զգում ամերիկյան բանակցությունների քողի տակ թաքնված կոպիտ վարքագծի հետևանքները։ Այս հայտարարությունների ֆոնին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը տեղեկացրել է, որ Հորմուզի նեղուցի միջազգային ջրերն ամբողջությամբ մաքրվել և զինաթափվել են։ Իրանին տեղեկացվել է, որ նոր ականներ տեղադրող ցանկացած նավ կոչնչացվի, գրել է նա։ Ռուսաստանի ավելի քան 15 շրջանի, այդ թվում Մոսկվայի, խոցվել է 10 դրոն։ Ղրիմում ՀՕՊ ուժերը ոչնչացրել են ռեկորդային քանակի՝ 426 ուկրաինական անօդաչու թռչող սարք։ Զանգվածային հարձակման հետևանքով խոշոր հրդեհներ են բռնկվել Նիժնի Նովգորոդի մարզի նավթավերամշակող գործարանում և Տամբովի մարզում գտնվող Վալբերիզի լոգիստիկ կենտրոնում։ Անվտանգության նկատառումներով գիշերը ժամանակավորապես դադարեցվել է Ռուսաստանի 9 օդանավակայանի աշխատանքը։ Նախորդ օրը ևս Ռուսաստանում խոցվել էր 187 ուկրաինական ԱԹՍ։ Ուկրաինան աստիճանաբար կորցնում է դիրքերը Ռուսաստանի դեմ պատերազմում, և Կիևն ունի ընդամենը մի քանի ամիս իրավիճակը հօգուտ իրեն բեկելու համար անհրաժեշտ առանցքային որոշումներ կայացնելու համար։ Reuters գործակալության հետ զրույցում նման գնահատական է հնչեցրել Ուկրաինայի պաշտպանության նախկին նախարար Միխայել Ֆյոդորովը, մատնանշելով հաղթանակի հստակ հայեցակարգի բացակայությունն ու նորարարական ներուժի սպառումը։ Ըստ պաշտոնաթող նախարարի, արմատացած կոռուպցիան, հովանավորչական ցանցերն ու պետական ինստիտուտների քաղաքական կախվածությունը լրջորեն կաշկանդում են երկրի դիմադրողականությունը, ստեղծելով մի օրհասական շրջադարձային պահ, որը կարող է կանխորոշել հակամարտության հետագա ընթացքը։ Թեև Ֆյոդորովը դեռևս հնարավոր է համարում Ուկրաինայի հաջողությունը, նա ընդգծել է պատերազմի դադարեցման համապարփակ ռազմավարության անհապաղ մշակման կենսական անհրաժեշտությունը։ Պակիստանի բժշկական գիտությունների ինստիտուտի ծննդատանը տեղի ունեցած հրդեհի հետևանքով 15 նորածին է զոհվել։ Նորածինների պալատում պատահարի պահին գտնվել է 16 երեխա, հաջողվել է փրկել միայն մեկին։ Հրդեհը, ըստ աղբյուրների, առաջացել է օդորակիչի կոմպրեսորի պայթյունի հետևանքով։